компании «Ташир». Все грани бизнеса. Ֆորտունայի եթերում իր աշխատանքն է շարունակում մոլորակ լրատվականը։ Ես Հերմինե Զարմանյանն եմ, բարև ձեզ։ Հուլիսի 13-ին քաղաքաշինության նորանշանակ նախարարը աշխատանքային այցով Լոռու մարզում էր։ Այցի հիմնական նպատակն էր վերահսկել մարզում կառավարության կողմից իրականացվող հրատապ ծրագրերը, որոնց շրջանակներում մարզի անօթևան մնացած ընտանիքների համար կառուցվում են բնակարաններ։ Նախարարը նախ եղավ Լեռնապատ և Լեռնանցք համայնքներում։ Այցի մանրամասները Սարգիս Գոքորյանի ռեպորտաժում։ Լեռնապատում 63 շահառու ընտանիք պետք է ապահովի բնակարանով մինչև 2012 թվականի ավարտը, սակայն բնակարանաշինության աշխատանքները դանդաղ են ընթանում։ Լեռնանցք համայնքում նույնպես աշխատանքների տեմպերը գոհացուցիչ չեն։ Նախարարը տեղում հանդիպեց շինարարությունն իրականացնող Glendel Hills ընկերության ներկայացուցիչների հետ, ծանոթացավ առկա խնդիրներին, խոսեց նաև բնակիչների հետ։ Մարզի շահառուները դա անփոփոխ թիվ է, ինչպես 1722 թվականում եղել է, այդպես էլ կա։ Այսօրվա դրությամբ 471 բնակելի տուն հանձնված էր, հիմա դրանց ավելանում են նաև, արդեն չափագրումները կատարված են, և մինչև օգոստոսի վերջը հանձնված բնակելի տների քանակը կհասնի 511-ի։ Զարգացման գոտու շինարարությունը վերջին փուլում է Լոռու մարզում անօթևան մնացած ընտանիքները բնակարանով կապահովեն մինչև 2013 թվականը։ Այս ուղղությամբ տարվող աշխատանքների ընթացքի և անելիքների մասին խոսվեց արդեն Լոռու մարզ պետարանում։ Քաղաքաշինության նախարարը Արտագնան իստեր հրավիրել հենց այստեղ։ Շինարարները մեզ ապացուցեցին, նաև համոզեցին, որ մինչև տարեվերջ այն, ինչ խնդիր իրենց առջև դրված է, անպայման ավարտին կհասցնեն, և անօթևան մնացած ընտանիքները բնակարաններով կապահովեն մինչև 2013 թվականը։ Լոռու մարզում շինարարության ընթացքի մեջ է 250 բնակարան, եւս 215-ի շինարարությունը դեռ չի սկսվել, իսկ 311 շահառու ընտանիքի բնակարանի հարցը կառավարության ապրիլի 12-ի արձանագրային որոշմամբ լուծվելու է ֆինանսական փոխհատուցմամբ։ Լոռու մարզ պետը նախարարին տեղեկացրեց, որ խնդիրներ առկա են ոչ միայն շինարարության մեջ, նաեւ կադաստրային ձևակերպումների, սեփականության իրավունքի, ինքնաշեն ու պետության կողմից տրամադրված փայտե ժամանակավոր կացարանների եւ այլ հարցերում։ Նիստի ընթացքում ներկաները նշել որ ընդհանուր առմամբ տարվող աշխատանքները վերահսկվում են և առկա խնդիրները լուծելի են։ Սարգիս Գոքորյան, Հերմինե Զարմանյան, Ազգանուժ Մկրտչյան, Մոլորակ։ Այլ թեմաների մասին. Գարնանային զորակոչի մեկնարկից բավականին ժամանակ է անցել, հուլիսի վերջին այն կավարտվի։ 18 տարին լրացած Հայաստանի Հանրապետության քաղաքացի Արական սեռի ներկայացուցիչները զորակոչվում են բանակ։ Զորակոչի ավարտը մոտ է Վանաձորում արդեն զինվորական երթման հանդիսավոր արարողություն է։ Ներկա է նաև Վանաձորի քաղաքապետը։ Նորակոչիկները հուզված ծնողների ու բարձրաստիճան զինվորականների ներկայությամբ հանդիսավորությամբ երթվում են անձնվիրությամբ ծառայել հայրենիքին, անառիկ պահել նրա սահմանները։ 2012 թվականի գարնանային զորակոչի անցկացման գործընթացի թափանցիկության և զորակոչի ընթացքում օրինականության ապահովման, ինչպես նաև քաղաքացիների դիմումներում ու բողոքներում բարձրացված հարցերի արագ լուծման նպատակով ստեղծվել է հանձնաժողով Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարին առընթեր հասարակական խորհրդի նախագահ Գեղամ Հարությունյանի ղեկավարությամբ։ Ուտը դերժեն փոստում ես թողպատրվել օրենքի ամբողջ ճշտությամբ։ Երթվում են։ Հայկական բանակը համալրում է շարքերը, իսկ ինչ է կատարվում մեր ոչ այնքան խաղաղասեր հարևան պետությունների բանակներում, և առհասարակ ինչպիսին է աշխարհի ռազմաքաղաքական իրավիճակը վերջին օրերին, իմացեք ներկայացվող տեսանյութից։ Ադրբեջանական լրատվամիջոցների հաղորդմամբ ադրբեջանական բանակում հուլիսի 13-ին հերթական պատահարն է գրանցվել։ Բաքվի կորպուսի Էն զորամասում կրակային պատրաստականության ժամին շարքային Սահիլ Իլգարողլու Նագիևը հրազենով սպանել է շարքային Ակբեր Նասիրովին, զորակոչված Նեֆթալինի զինկոմիսարիատից, և վիրավորել շարքային Սուրետ Մամեդովին։ Վերջինս տեղափոխվել է հոսպիտալ։ Ըստ ադրբեջանական պաշտոնական վարկածի, դեպքը տեղի է ունեցել անվտանգության կանոնների խախտման պատճառով։ Թուրքիայի զինվաճուժերի գլխավոր շտաբը հունիսի 22-ին սիրիական հակաօդային պաշտպանության ուժերի կողմից խփված ինքնաթիռի մնացորդների ուսումնասիրությունից հետո հայտարարել է, որ ինքնաթիռի կործանման պատճառը Սիրիայի զենիթային հրետանին չէ։ Ծովից կործանված ինքնաթիռի մնացած մասերի դուրսբերումից և ուսումնասիրությունից հետո միայն կկարողանան ասել, թե հատկապես ռազմական ինչ միջոցներով են սիրիական ուժերը ոչնչացրել կործանիչը։ Կարճ ժամանակ անց կվերսկսվեն ինքնաթիռի մնացորդների դուրսբերման աշխատանքները, որոնք ներկայումս առաջացած տեխնիկական խնդիրների պատճառով ժամանակավորապես դադարեցված են, ասել
ասված է Թուրքիայի զինվաճուժերի գլխավոր штаբի հայտարարության մեջ։ Հիշեցնենք, որ մինչ այդ Անկարայում Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպան Ֆրանսիս Ռիկարդոն են հայտարարել էր, որ Միացյալ Նահանգների կառավարությունը միջերկրական ծովում խփված թուրքական ինքնաթիռի մասին տեղեկություններ է փոխանցել թուրքական կողմին։ Նա նշել էր, որ ինքնաթիռի և օդաչուների դիակների դուրսբերմամբ զբաղվել են թուրքական և ամերիկյան համատեղ ուժերը։ Հյուրիետի հաղորդմամբ ջրից ինքնաթիռի դուրսբերած կտորները տեղափոխվել են ժանդարմերիայի քրեական կենտրոն։ Ինչպես վաղորոք տեղեկացրել էր Թուրքիայի պաշտպանության նախարարը, ըստ Միացյալ Նահանգների փոխանցած տվյալների, դուրսբերված կտորների վրա այրված բենզինի կամ այլ հրտեհիչ նյութերի օրգանական և անօրգանական պայթուցիչ նյութերի հետքեր չեն եղել։ Հիշեցնենք, որ թուրքական կողմի պնդմամբ ինքնաթիռը գտնվել է միջազգային օդային տարածքում, չի տեղափոխել զինամթերք և իրականացրել է Թուրքիայի ազգային ռադիոտեղորոշման համակարգի ստուգման առաջադրանք։ Սիրիական կողմը պնդել էր, որ ոչնչացրել է ինքնաթիռը սեփական օդային տարածքում և տեղյակ չի եղել, թե դա ինչ ինքնաթիռ է։ Ուսումնասիրությունները շարունակվում են։ Ինչպես հայտնում է Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարության մամլոծառայությունը, 2012-17 թվականներին ռուս-ուկրաինական ռազմատեխնիկական համագործակցության համատեղ ծրագրի մշակման մասին հայտարարել է Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարար Անատոլի Սերդյուկովը հուլիսի 12-ին Յալթայում կայացած ռուս-ուկրաինական միջկառավարական հանձնաժողովի նիստի ժամանակ։ Ըստ Սերդյուկովի, համատեղ աշխատանքներ են տարվում նաև երկկողմ համագործակցության ոլորտում իրավական դաշտի և կապի ոլորտի կարգավորման, ինչպես նաև ռազմական կրթության բնագավառում համագործակցության օնլայն մանուղությամբ։ Մասնավորապես այս տարի առաջին անգամ Ռուսաստանի ռազմական բուհեր են ընդունվել նաև ուկրաինացի զինվորականներ։ Աֆղանստանի ներքին գործերի նախարարության մամլոցարայությունից հայտնում են, որ հուլիսի 14-ին Աֆղանստանի Այբաք քաղաքում մահապարտահաբեկչի իրականացրած պայթյունի հետևանքով զոհվել է 22, վիրավորվել մի քանի տասնյակ մարդ։ Ահաբեկչության զոհ է դարձել նաև Աֆղանստանի խորհրդարանի պատգամավոր Ահմադ Խան Սամագանին։ Տեղեկատվությունը Ռազմինֆոյի, Հերմինե Զարմանյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը։ Հորդարատանձրևներով և ամպրոպներով ուղեկցող իսկական փոթորիկ է եղել հուլիսի 13-ին Մոսկվայում, կան զոհեր։ Մոսկվայի հյուսիսարևմուտքում կայծակը հարվածել է երկու երեխաների, նրանց տեղափոխել են հիվանդանոց։ Ռուսաստանում տեղի ունեցած բնական աղետները առանց մեկնաբանության։ Իսկ հիմա բարի լուրեր, պատկերացրեք, որ ամռան շոգին քայլում եք ժամանակակից մայրաքաղաքներից մեկի փողոցով, վազելով ձեզ են մոտենում մի խումբ երեխաներ կամ երիտասարդներ ու դույլերով ջուր լցնում ձեզ վրա։ Դուք ապշած եք, շփոթված ու չգիտեք ինչ անել՝ դիմել ոստիկանություն, բողոքել, լաց լինել։ Որն է ելքը։ Դժվար է պատասխանել այս հարցին, եթե դուք Գերմանիայում եք, Ֆրանսիայում, Ռուսաստանում կամ մեկ այլ երկրում։ Սակայն եթե դուք Հայաստանում եք, պատասխանը շատ պարզ է։ Ձեզ մնում է միայն ժպտալ ու մի լավ ծիծաղել, քանի որ այստեղ Սուրբ Զատկին հաջորդող 14-րդ կիրակի օրը տոնում են Վարդավար կոչվող ազգային եկեղեցական տոնը։ Հայրիս մոտ միմյանց վրա ջուր լցնելու սովորույթը գալիս է դարերի խորքից։
Վարդավառը կամ Քրիստոսի պայծառակերպությունը հայ-առաքելական եկեղեցու 5 տաղավար տոներից է, ասաց Տեր Շմավոն Քահանա Ղևոնդյանը։ Լինենք Հոգատար Հայաստան, Վարդավառ 2012 սոցիալական մշակութային նախագծի շրջանակներում տեղի ունեցած ասուլիսում քննարկման մասնակցում էին մի քանի բանախոսներ։ Լինենք Հոգատար Հայաստան, Վարդավառ նախագիծը Spring PR ընկերության նախաձեռնությունն է և իրականացվում է Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարության աջակցությամբ։ Նախագծի առաջին միջոցառումը իրականացվել է մարտի 22-ին, այն կոչվում է լինել Հոգատար Հայաստան ջրի համաշխարհային օր, որի շրջանակներում նույնպես մի շարք միջոցառումներ իրականացվեցին։ Այսօր արդեն մենք շարունակում ենք, հա, երկրորդ փուլն է լինենք Հոգատար Հայաստան նախագծի, որը մենք ուղեցինք արդեն ոչ նյութական մշակութային արժեքների պահպանությանը, մեր ավանդույթների, տոների լուսաբանմանը, դրանց ծագումնաբանության, ընթացքի և պատմության լուսաբանմանը։ Այսօրին կազմակերպել են լուսանկարումներ, որտեղ հանդես են եկել մշակույթի և այլ ոլորտի գործիչներ։ Լուսանկարների վերջնական հավաքածուն կարելի է տեսնել Կարապի լճի տարածքում։ Հուլիսի 15-ին Կարապի լճի շրջակայքում վերածվելու է մեծ ֆոտոցուցահանդեսի, նկարները ցուցադրվելու են, և կոչ անենք, հա, տարբեր վաստակավոր արտիստների, մշակույթի գործիչների հետ միասին սիրել և պահպանել մեր մշակութային արժեքները և երբևէ չմոռանալ և չհեռանալ այն ակունքներից, որը որ ունի հայ մարդը, հայ քաղաքացի։ Հարկ է նշել, որ հնում Վարդավառ տոնը նշվում է ժողովրդական մեծ հանդիսություններով։ Տոնը կապում էին հայկական դիցեանի ջրի, սիրո, պտղաբերության և գեղեցկության աստվածուհի Աստղիկի հետ։ Աստղիկին վարդեր էին նվիրում, աղավնիներ են բաստոնում և միմյանց վրա ջուր ցողում։ Ինչպես մենք ենք ականատես լինում ամեն տարի այդ տոնից, միայն պահպանվել է ջուրը ցողելու սովորությունը։ Լիիթ Խաչատուրյան, Աշոտ Մնոյան, ՍԼՔ-ում։ Եվ վերջում, կանաչ արահետ հասարակական կազմակերպությունը Ամերիկայի դեսպանատան աջակցությամբ իրականացնում է գյուղատնտեսության աջակցության ծրագիր, որի շրջանակներում Հայաստանի գրեթե բոլոր մարզերի տարբեր համայնքներում ձևավորվել են ֆերմերային դաշտային դպրոցներ։ Այս մասին տեսանյութը դիտեք հավելվածի շրջանակներում, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս։ Ցտեսություն և ամենայն բարիք։ Կանանց խմբերից կազմված դպրոցները զբաղվում են օրգանական գյուղատնտեսությամբ, աճեցնում ավանդական և ոչ ավանդական մշակաբույսեր։ Շուկայի խնդիր ֆերմերային դաշտային դպրոցները չունեն, ստացված բերքը իրացվում է հիմնականում դեսպանատներում։ Կանանց այսպիսի խմբեր Հայաստանում գործում են 30 համայնքում, որոնցից մեկն էլ Լոռու մարզի Գարգար համայնքն է։ Գարգարի ֆերմերային դաշտային դպրոցում ներգրավված է 15 կին, նրանք համատեղ մշակում են մոտ 1 հեկտար հողամաս, այստեղ տարեկան շահույթը գերազանցում է 1 միլիոն դրամը։ Հիմնականում ներգրավված են կանայք, քանի որ սա նաև բնապահպանական, կարելի ասել բնապահպանական ուղղվածություն ունեցող ծրագիր է, այսինքն շեշտը դրված է առանց թունանյութերի մթերքի արտադրությանը, հետևաբար կանայք ավելի ոգևորվող են, կանայք ավելի շատ են մտածում իրենց ընտանիքի, համայնքի, առողջության մասին և կարելի ասել ոչ քիմիային նշանաբանն է։ Հայաստանում գործող ֆերմերային դաշտային դպրոցների կանայք պարբերաբար մասնակցում են սեմինարների, ցանոթանում օրգանական գյուղատնտեսության գործընթացում նորամուծություններին, հանդիպում են փորձը փոխանցում միմյանց։ Այսպիսի մի հանդիպում էլ տեղի ունեցավ հենց Գարգարի ֆերմերային դաշտային դպրոցում։ Ներկա են Հայաստանում գործող բոլոր խմբերից ներկայացուցիչներ՝ հյուրեր Վրաստանից և Հայաստանում ամերիկյան դեսպանատնից։ Բնական է, որ հիմա հեշտ ոչ մի աշխատանք չկա, առավոտյան 9-ից մինչև 6-ը նրանք լինում են դաշտում, աշխատում են, բայց ձեզ ասեմ, որ ջանասիրաբար են աշխատում և ամեն մի բույսը իրենք գիտեն, ես նույնպես գիտենք ծլած ժամանակաշրջանից մինչև երբ որ բերք է տալիս, այդ ժամանակահատվածում նրանք անթատ աշխատում են այդ բույսերի հետ։ Ֆերմերային դաշտային դպրոցներում շեշտը դրված է առանց թունանյութերի մթերքի արտադրության վրա։ Պայքարը վնասատուների և հիվանդությունների դեմ նույնպես առանց թունանյութերի է։ Օրգանական գյուղատնտեսության ամենամեծ առավելությունը կանայք համարում են էկոլոգիապես մաքուր սննդի արտադրությունը, բացի այս ծրագիրն ունի բնապահպանական ուղղվածություն։ Քանի որ քիմիական պարարտանյութերը հողի մեջ առաջացնում են անցանկալի նյութեր, և բույսերի ու պտուղների մեջ ավելանում են նիտրատների քանակը, դրա համար խնդիրը դրված է օրգանական ձևով ստանալ այս բերքը։ Գարգարի ֆերմերային դաշտային դպրոցում արտադրվում է հիմնականում ծնեբեկ, բրոկոլին, որը նույն ծաղկակաղամբն է, սակայն դրա գինը շուկայում 10 անգամ գերազանցում է սովորականին, աճեցվում են նաև խոտաբույսեր, դաղց, ուրց, նանա և այլն, ընդհանուր առմամբ աճեցվող բույսերի քանակը հասնում է մի քանի տասնյակի։ Սարգիս Գոքորյան, Մոլորակ։